Հայ Իվենթը եւ Horizon TV-ն ներկայացնում են 32-ը վերադառնում է երկարատև դադարից հետո հայկական առաջին հումորային ակումբի հիմնադիր հեղինակ Վահագն Գրիգորյանը սկսում է իր նոր դեմոկրատիկ հումորաերաժշտական 32 կոմեդի շոուի նկարահանումներն ու ցուցադրությունը Լոս Անջելոսում այսուհետ միայն Horizon TV-ի եթերում յուրաքանչյուր կիրակի ժամը 3:00-ին 10-ին դիտեք 32 կոմեդի շոուի թողարկումները անսպասելի հյուրեր անսպասելի իրավիճակներում թե Հայաստանից եւ թե Ամերիկայում բնակվող սիրված եւ ճանաչված հումորիստ դերասանների ելույթներ պրոֆեսիոնալ երաժիշտերի նվագախումբ բարձրաճաշակ կենթանի երաժշտություն 32 կոմեդի շոուի առաջին թողարկումը կլինի ապրիլի 1-ին ժամը 10-ին Horizon-ի եթերում իսկ նկարահանումներին մասնակցելու համար զանգահարեք 626-500-005 կամ 818-265-0506 հեռախոսահամարներով Հայ Իվենթը եւ Horizon TV-ն շնորհավորում են բոլորի գալիք յուրաքանչյուր կիրակին